2009-ից, որ ես ասում եմ, փորձել ենք սնսնային, տեսնում եք, որ սկիզբը կարծես թե ավելի մեծ է եղել, 7 միլիարդի մոտ սկսել է, հետո ինչ լա։ Այդ գիտեք ինչու՞ն է ֆենոմենը, որ հետո արտաբյուջեն է ավելի շատ մեծ տեսակարգի շտով գալի եւ այն գնումները, որը որ իրանք համատարար ավելի ընդունելի է, դրանք իրականացվում է բյուջետային ծախսերով, օրինակ Կոսանքի էլեկտրական գազի եւ այլն այդ ձեռքում։ Արտաբյուջե կարծես թե բյուջեի բյուջեի մեջ, որտեղ դերի ձեռբերված գնումները շատ ավելի մեծ են, քան այն գնումների պլանը, ինչ որ իրանք ներկայացնում են, հա։ Այս առումով իհարկե փորձել ենք նաեւ առանձին ներկայացնենք, իմ աշխուհիս գնանք Բարենիկը, իհարկե մոտավորապես 1 միլիարդի կարգի այդ այլ դրանքի բացակայության գնումներ, անձնակներ, հանդերձանք, պոստային ծառայություններ եւ այլն, հա։ Հիմա տեսակները, տեսակարգիշները մոտ 22-ից 25 բարելիքը, մեկ ան այդ բնական մենաշնորհը 20-ից 22, անձնագրերը մոտ 16%։ Ուրեմն հասկանալի է, երբ որ մենք տեսնում ենք, որ օրինակ ինքը ընդամենը 5 միլիարդ է կամ 4.5 միլիարդ 2018-ի համար պլանավորում ծախս, բայց ինքը իրականացնում է 11 միլիարդի գնում, հիմնական մասը արտաբյուջեից է եւ ես թվեր եք ցույց տամ, իսկ արտաբյուջեն արդեն նշանակում է հատկապես ներկայումս բարային ֆինանսների նկատմամբ մոտեցումից, որ իրանց ասում ես, հիշում եք այն ալբոտեստերների պատմությունը եւ այլն, իհարկե ասում եմ մենք եկամուտ ենք ստեղծում, այդ եկամուտներից ունենում ենք ծախսեր ենք անում արտաբյուջե, բայց չէ՞ որ այդ գումարը կարող է շատ հանգիստ ուղղվել շատ այլ բնագավառներին, հա, այսինքն այդ կներեք այս բարեհամար լայթ մոտեցումները մի քիչ ավելի ռիսկեր են ստեղծում այդ արտաբյուջեի կառավարման տեսանկյունից, հա։ Եթե նայում ենք, տեսնում ենք, որ 2015 արտաբյուջետային ծախսերը 21.9 միլիարդ, որից աշխատավարձային ծախսումները 9 միլիարդ, այսինքն մոտավորապես 12 միլիարդի կարգի ծախսեր են կատարվել, որի մեջ նաև բավականաչափ մեծ գնումներ կան, հա։ 19.7 արտաբյուջե 2016 8.5, 26 2017-ին որից 8.5 էլի աշխատած եւ 2018-ի դերևս առաջին երրորդի մասին է ֆինանսների նախարարությունը այդ արտաբյուջետային միջոցներից ծախսման մասին հաշվետվություններ է տալիս երրորդի դերևս, մենք առաջին երրորդը կա 3.7 եւ 2, բայց ոնց որ թե միտում այնա, որ ինքը ավելի նվազելու է այդ արտաբյուջեն եւ գարույա գումարվի այն բյուջետային, այսպես ասած, հայտին, ինչը դրական կլինի, եթե այդպես է։ Մյուսը, ինչ փաստացիներն են արագ ասեմ, 597 պայմանագիր 2017-ին, մոտավորապես 11.9 միլիարդ դրամ ծավալով, եւ մի թիվ եմ ասում, սա ավելի շատ է, քան իհարկե բյուջետային են ամփոփաթերթում պլանավորել են, իսկ նրանք պլանավորել են 5 միլիարդ, չէ, 18.5, 4.5 միլիարդի կարգի, հա, բայց 11.3 միլիարդի փաստացի գնում են, արա ինչի, որտեղ այդ արտաբյուջեից են հիմնականը գնում, պարզա, չէ, այսինքն էլ պլանավորումը գործառույթը մի քիչ անիմաստ է դառնում, եթե դու ոչ պլանային էքսպիդեքի կարգի ավելի շատ գնում ես դրվում։ Նու 2018-ի առաջի կիսամյակում 305 պայմանագիր 7.7 միլիարդով, ցենց եթե տեսնում ենք էլի համակենտրոնացվածությունը գումարային հունվար փետրվար բավականաչափ մեծ է հետո իջնում է, ըստ ամիսների ենք փորձել ներկայացնել, էլի մեկ գեներացված, էլի կոմունալները, էլի երամսյակայինը տեսնում ենք, որ առաջի երամսյակը էլի մեծ է, այստեղ պետք է նշել, որ եթե ՊՆ-ում մոտավորապես 60% այդ շրջանակային համաձայնագրերով էլ որը ճիշտ է շատ մրցակցային, այստեղ ոչ մրցակցային ավելի շատ է, քան մրցակցային, օրինակ շրջանակային համաձայնագրերը մոտ 34%-ն է, դեռ 66%-ը։ Տեսնում ենք, որ այդ միտումը կարծես թե բնորոշ է նաև երկրորդ առաջին կիսամյակին, օրինակ արդեն 1.48-76.822 միլիոն դրամի կարգի է եղել, թե 2.2 միլիարդի կարգի արդեն գեներացվել է։ Հա, այսինքն ըստեղ էլ էլի նույն խնդիրները, որը որ ներկայացրել ենք, այսինքն այս 1.8 գնումները ինչքան էին կազմել։ Այդ 17-ին ու 18-ին երկուսն է, դա չի ասում։ Ձեր դամ ասեմ, հա, 17 թվականին եթե մենք դիտարկում ենք քանակով, այսինքն այնքան ձերբերում, հա, 76-ը 822 միլիոն դրամ։ Եթե մենք դիտարկում ենք 2018-ի առաջին կիսամյակը 48-ը քանակով, բայց այնց արժեքը 2.2 միլիարդ դրամի կարգի, հա, այսինքն դա նախորդ տարվա հաշվի առնիշը արդեն աճել է բավականաչափ։
Ասենք որ ոստիկանության գնումներ մարդու ընճանչվում մոտավորապես 150 ընկերություններ, այս 17 թվին եւ 18-ին որպես կարող է հետաքրի 167 ընկերություններ։ Էլի, եթե դե ավելի թարմեր ենք փորձեր ներկայացնել, տեսնում եք, որ 10 ընկերությունները Uber Invest SP-ն առաջատարն է, սրա մասին իդե հետքնել է գրե, մենք մի քիչ ավելի հետ ենք մեր հաշվետվությունը քանի ենք, Flash-ը, Hypost-ը, Security Dream-ը, Heads-ը, EM Group SP-ն, Instone-ը, Toyota Yerevan, Khanakeri Cari Fabrica, լեհական ընկերություն, որը ազգագրերն ու հիմնականում զբաղվում։ Սա է նա, սրանք են այս հիմնական հարցունը, այստեղ շատ ավելի կենտրոնացված է, որտեղ այս 10 ընկերությունները մոտավորապես 70% է գտորթի փաստացի գնումների իրենք գալիս հավաքում են, ընդդեմում երբ որ 9% է մասնաբաժինը քանակը։ Այստեղ հարաբերականությունը շատ թույլ է, այստեղ ավելի թույլ է, քան այնտեղ, այո։ Այստեղ էլ օրինակ ընկերություններ կա, օրինակ Manuel SP ծակային կոմպոզիցիաները ձեռբերել 62 միլիոն դրամի գրանցված աշխատող է հայտարարել միայն հունվարին։ Իսկ այսի մեր համար արդեն ռիսկային է, հա, որ ինքը մի այդ շարժով այստեղ իհարկե յուրտեք ավտոնելը, որի մասին որ մամուլը ժամանակին էր գրել, այդ հիմա մենք ինչ ենք արել, որ բարձրի մենք ինչի ենք ասում կոռուպցիոն ռիսկը։ Վերցնում ենք պայմանագիրը, նայում ենք գրվածը, ավտո լվացման կետը պետք է ունենա առնվազն 4 աշխատող, ընդ հերթափոխերով գալիս, այսինքն 4 աշխատող որ պետք է մասնակցի ուղղակի արտադրության գործընթացը, չեմ ասում վարչական աշխատողները, տնօրեն, հաշվապահ։ 4 աշխատող մինիմում ինքը պետք է ունենա։ Հիմա բացում են այն 1000 դրամներին, նայում են որ 3 հատ աշխատող է այս մարդը, 3 հատ աշխատողի համար է ինքը գումար վճարում։ Այս ռիսկը մեր տեսակունից կա։ Այսինքն այստեղ խնդիրը եւ այս հարցի արժեքը պայմանագրից ավել 15 միլիոն դրամի կարգի է։ Այսինքն այ որ երբ որ մենք սա ինչի համար է կարևոր, որտեղ երբ որ պատշաճ հարկային պարտավորությունը չեն կատարում, շատ հավանական է որ այս մարդիկ հայտարարում են 5-6 աշխատող, բայց ստանում են այսքան մեծ պատվերներ եւ այդ 5-6 աշխատողը չեն կամ կա թաքնված այս դեպքում կարող ենք ասել ռիսկեր կա թաքնված, այո, աշխատող, այսինքն եթե մենք ուզում ենք այս մասը պետքա զտենք, որ հետո ԿՄԶ-ին նաեւ աջակցունեն լինեն ավելի հասցեական, չգիտեմ, բացատրեցի ինչի համար է դա նաեւ կարևոր։ Պարոն Օքյան, ես ձեր տարիքը հասկանում եմ, ասենք այս ամեն ինչի մասին երկար մանր մասին ասել։ Դե վերջ հասկանում եմ, ասենք մենք ձեր ես ռեզյումեն գրում այս ամեն ինչի, որտեղ եք տեսնում, ասենք որ մենք բան պատկերացնում։ Ճիշտ ասած, ինձ թվաց ես խնդիրը տեսնել եմ մանրամասն, հնարավորինս ասացի, չգիտեմ, եթե այո, շատ մանրամասն ասացի, այսպես բազավորված բաների մասով։ Ես դե ժորնալիզմի մասնակից եմ, բայց հիմա դուք ինչ ասում եք, այդ ամեն ինչը ամբողջությամբ ինձ նույնիսկ չի ճշտ։ Ոչ մամ, այս ասեք հիմնական որ մասն է խնդիրները եւ ասեք ձեր ռեզյումը որ ինչ է կարող։ Հիմնադրին նախ ես առաջարկությունը եզրակացնում եմ, իսկ հիմա մանրամասն ասեցի ինչ եմ առաջարկում։ Երկրորդը հիմնադրիների մասով, օրինակ որ մենք տենում ենք Արամ Արամյան, հա, օրինակ եմ ասում։ Ձեզ բացատրում եմ բանի հետ։ Բացատրում եմ ձեզ դուք, հա։ Մեր խնդիրը բազան ուսումնասիրել, ներկայացնել ռիսկերը։ Այդ կապ ունեմ ՊՆ-ի հետ, օրինակ ինձ ոչ մի բան չի ասում Արամ Արամյան ազգանունը, դա կոչվում է նրա պետականնովական դրակություն, որը հաջորդքայինն է, թե Արամ Արամյանը ինչ կապ ունի ՊՆ-ի հետ։ Մենք սահմանափակվում ենք եւ ելնում ենք գիտական առումով թվային վերլուծությունների արդյունքում միտումների եւ կորուպցիոն ռիսկերի վերհամար։ Որոշ դեպքերում, երբ որ մենք տեսնում ենք մի բանը ձեր փորձեմ բացատրեմ, հա, ամեն այսպես ասած հիմնադրի մասով հավելյալ տեղեկատվությունը արժի մոտավորապես 3200 դրամ։ Փորձեմ բացատրեմ ինչի, հա, որտեղ 3000 դրամ վճարում ես 200-ը առաջնում։ Հիմա մենք առաջարկում ենք նաև, որ այս տվյալները, քանի որ հարուստան են, նրանք դինեն բաց։ Այսինքն որ մենք հավելած ասել չստանանք եւ սա կմեծացնի մեր հնարավորությունը գնալ հասկանալ ովա ոնց է, բայց մենք ժամանակային եւ մեր կարողությունների տեսանկյունից մենք ընդհանրապես վերենք անում այս ողջ բազան։ Ինչ վերաբերում է կոնկրետ հստակ գնահատականը, ես իստիմա մեր երկուսը հստակ ասացի, առաջնեկ այն ՊՆ-ի գնումները հստակ կենտրոնացված են։ ՊՆ-ն այն մարմինն է, որը ամենահաճախում դեմ բողոք հարկում է եւ ամեն մոտավորապես 50% դեպքում դրանք իրավացի բողոքներ են, այսինքն խախտում են մասնակիցների շահերը։ Հստակ ասացին, որ նկատել են որոշակի խումբ ընկերություններ, որոնց
զինվորների ապահովագրության, ծառայողների ապահովագրության հիմնադրամի վճարումները եւ նրանց ստանձնած պարտավորությունների տեսանկյունից մենք ռիսկեր ենք տեսնում,